Հայաստանի Հանրապետության մեծարգո վարչապետ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ինչպես արդեն իսկ ազգային ժողովի նախագահ հայտարարեց, Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշում է կայացրել արտակարգ դրության ռեժիմի վերաբերյալ որոշումը երկարաձգել, քանի որ չեն վերացել այն հիմնական պատճառները, որոնք որ հիմք են հանդիսացել արտակարգ իրավիճակով պայմանավորված արտակարգ դրության հայտարարմանը. 2019 թվականի հունվարին նոր տեսակի կորոնավիրուսի տարածման արդյունքում առողջապահական համաշխարհային կազմակերպության կողմից հայտարարվեց համաշխարհային առողջապահական արտակարգ իրավիճակ, որն արագորեն վերաճեց համաշխարհային համաճարակի, ապա համավարակի, ընդգրկելով աշխարհի շուրջ 210 երկրներ և տարածքներ։ Ժամանակի ընթացքում համավարակն առողջապահական ճգնաժամ լինելուց փոխակերպվեց հումանիտար ճգնաժամի, ազդելով հասարակական կյանքի բոլոր ոլորտների վրա, թե տնտեսության, թե սոցիալական հարաբերությունների, թե համակեցության կանոնների։ Վարակի արագ տարածման արդյունքում մի շարք երկրներում աղետալի իրադարձությունները ցույց տվեցին, որ որևէ պետություն և հասարակություն պատրաստ չէր նման սրընթաց զարգացումների։ Այսօր արդեն ակնհայտ է, որ առաջիկայում աշխարհը տարբեր է լինելու սոցիալ մշակութային, տնտեսական և քաղաքական համատեքստում։ Համավարակը կոտրել է բազմաթիվ միֆեր և վերարժևորել պետության դերն ու մարդու կարողությունների սահմանները։ Պետությունների առջև այսօր դրված է երկու գերնպատակ. արդյունավետ կառավարել ճգնաժամը և նախապատրաստվել հետ կորոնավիրուսային աշխարհին։ Համավարակի դեմ պայքարում չկա բացարձակ արդյունավետ ռազմավարություն։ Անհնար է վարակն ամբողջովին վերացնել, մինչդեռ դրա դեմ պատվաստանյութի ստեղծումը հնարավոր կլինի ամիսներ անց, եթե ոչ մեկ տարի անց։ Պետությունների կողմից ձեռնարկված միջոցառումները մեծամասամբ միտված են անորոշությունները կառավարելու։ Հասարակությունները կանգնած են կարևոր երկընտրանքի առջև։ Փորձել խուսափել մեծաքանակ զոհերից և դանդաղեցնել վարակի տարածման արագությունը, որպեսզի առողջապահական համակարգն ի վիճակի լինի սպասարկելու հիվանդներին, միաժամանակ մեծ վնաս հասցնելով տնտեսությանը, կամ թույլ տալ վարակի արագ տարածում, մարդկանց մոտ ձևավորելով դիմադրողականություն և հնարավոր դարձնելով արագ վերադարձը բնականոն կյանքին, միաժամանակ ունենալով ավելի մեծ թվով զոհեր։ Երկուսն ունեն իրենց սոցիալական, տնտեսական և քաղաքական գինը, սակայն պետությունների գերակշիռ մասը դեռևս գնում է առաջին ուղղությամբ, չբացառելով որևէ պահի անցնելու երկրորդ տարբերակին։ Անորոշությունների կառավարման համատեքստում պետությունները բնականոն ռեժիմից անցնում են ճգնաժամային կառավարման, ձեռնարկելով համալիր միջոցառումները։ Համակարգում իրավիճակի կառավարման նպատակով համակարգող մարմնի ձևավորում, վերջինիս օժտելով օպերատիվ և արագ լուծումներ տալու բավարար իրավասությամբ։ Արձագանքում և հակազդում արձագանքման ռազմավարության և գործիքների ձևավորում, այդ թվում մշակելով տարբեր սցենարային լուծումներ հնարավոր զարգացումների համար և ունենալով հանրային հաղորդակցման հստակ ուղիներ։ Ռեսուրսների կառավարում և մոբիլիզացիա հիմնական ուժերի և ռեսուրսների ուղորդում առողջապահական համակարգի հզորացմանը և սոցիալական բեռի մեղմմանը։ Համակեցության նոր կանոններ, հանրային կյանքի նոր կանոնների մշակում, որոնք հնարավորություն կտան ոչ միայն ադապտացվել կիրառվող սահմանափակումներին, այլև դրանց վերացման պարագայում ստեղծել համակեցության այնպիսի միջավայր, որը հնարավոր կդարձնի համադրել վարակի արագ տարածման կանխումն ու բնականոն կենսագործունեությունը։ Որպեսզի անցնեմ արդեն բուն մարտավարությանը, ես կարծում եմ մի քանի կարևոր ելակետային տվյալների մասին մենք պետք է խոսենք։ Նախ Հայաստանի Հանրապետությունում շատ կարևոր է ժողովրդագրական պատկերը ինչպիսինն է։
Վարակի տեսանկյունից ռիսկայնության իմաստով Հայաստանի մշտական բնակչության 12% կամ ավելի քան 353 000 մարդ համարվում է ռիսկային խումբ ըստ տարիքի անկախ առողջական վիճակից։ Խրոնիկ հիվանդությունների մասով երկրորդ տիպի շաքարային դիաբետ ունեցող անձանց թիվը Հայաստանի Հանրապետությունում 77418 է։ Սրտի իշեմիկ հիվանդություն 71025 քաղաքացի, հիպերտենզիա 145408 քաղաքացի։ Ընդ որում հիվանդությունների թվերը միայն հայտնի գրանցված դեպքերն են։ Ամենառիսկային գոտում են գտնվում այն անձինք, ովքեր որ ունեն մի քանի քրոնիկ հիվանդություն և գտնվում են բարձր տարիքային խմբում։ Մի քանի կարևոր փաստ Հայաստանի Հանրապետության աշխատանքի և զբաղվածության վիճակի վերաբերյալ։ Գրանցված աշխատողների թվով ամենաշատ աշխատողներ ունեցող ոլորտներն են կրթությունը, արևտուրը և մշակող արդյունաբերությունը, համապատասխանաբար 110179 աշխատող կրթության ոլորտում, 104270 աշխատող մեծածախ և մանրածախ արևտրի ոլորտում և 68506 գրանցված աշխատող մշակող արդյունաբերության ոլորտում։ Այս թվաբանության մեջ չի մտնում իհարկե գյուղատնտեսությունը, որտեղ զբաղվածությունը հիմնականում ոչ ֆորմալ է։ 15-ից 75 տարեկան աշխատանքային ռեսուրսների մեջ զբաղված բնակչության ավելի քան 50% առևտրի և ծառայությունների ոլորտում է։ Զբաղված բնակչության մեջ 60 տարեկանից բարձր անձինք կազմում են մոտ 137000 մարդ։ Այս հաջորդ սլայդով արված է իրավիճակի պարբերական գնահատում, այն պարագայում ես պետք է խնդրեմ սլայդը փոխել և ելակետային վիճակ, այս շնորհակալություն, ելակետային վիճակի մասին։ Այս սլայդում ցույց է տրվում այն պատկերը, որի դեպքում հիվանդությունը կզարգանար ինչ որ մի տեմպով, եթե մենք որևէ միջոցառում չձեռնարկեինք։ Տվյալ մոդելի հիմնական եզրակացություններն են, որ վարակի տարածման արագությունը 2-4 է հավասար, այսինքն մեկ մարդը պետք է վարակեր միջինում 2-4 հոգու, և պոտենցիալ վարակակիրների թիվը բարձրակետին է հասնում առաջին դեպքի արձանագրումից հետո մոտ 75-ից 80 օր հետո։ Այս իմաստով մենք գտնվում ենք մոտավորապես 50-րդ օրվա շրջանում։ Այդ կետում միաժամանակյա, սա խոսքը գնում է այն տարբերակի մասին, որ առհասարակ որևէ տիպի միջոցառում չեն կանում։ Այդ կետում միաժամանակյա վարակվածների թիվը կհասներ բնակչության 89%-ին։ Հոսպիտալացման ենթակա ծանր դեպքերի թիվը Երևանում կհասներ 8200-ի, և ծանր ասելով ես նկատի ունեմ ծանրագույն դեպքերը, որովհետև միաժամանակ Երևան քաղաքում վարակված կլիներ 110000 մարդ։ Նման սցենարի դեպքում առողջապահական համակարգը վիճակի չէր լինում արձագանքելու համավարակին նույնիսկ ընթացիկ դեպքերը սպասարկելու առումով։ Առաջնային քայլերն են եղել որոշել վարակի տարածման կանխարգելման ռազմավարական մոտեցումները, գնահատել կորոնավիրուսային դեպքերի սպասարկման համար առողջապահական համակարգի պատրաստվածության աստիճանը և կարիքները, նախանշել դեպքերի բացահայտման և վարակման մեթոդաբանությունը տարբեր սցենարային զարգացումների համար, գնահատել սահմանափակումներ կիրառելու հնարավորությունները և նախանշել սցենարային լուծումները։ Կոնկրետ սցենարով մենք մոտավորապես այս պահին, այսօր կունենայինք մոտավոր 30000 վարակված անձ Երևան քաղաքում և կունենայինք արդեն իսկ հարյուրավոր մահեր։ Ինչ ենք արել մենք։ Մեր նպատակն է եղել ռազմավարությունը մշակելիս հնարավորինս հարթեցնել վարակի տարածման դինամիկան ժամանակի մեջ, ապահովելով դրա մարումն առանց անկառավարելի պիկերի, ապահովել առողջապահական համակարգի կայուն արձագանքման հնարավորությունը և հնարավորինս չեզոքացնել ռիսկային խմբերի վարակման դեպքերը։ Մի քանի սկզբունքների մասին նույնպես կուզեմ խոսել։
Գործողությունները պետք է լինեն ոչ թե արձագանքող, այլ կանխարգելող, անորոշությունը պետք է լիներ, անորոշությունը կառավարելու դարձնելու տրամաբանությամբ վարակի տարածման ինտենսիվության գործակիցը հնարավորինս պահպանելով մեկից փոքր մեծության միջակայքում, որը կնշանակեր, որ միջինում անձը վարակում է մեկից ոչ ավել մարդու։ Նախորդից ելնելով արտակարգ դրության իրավական ռեժիմի հնարավոր հաստատումը կարող է ուղեկցվել տեղաշարժի սահմանափակումներով, ինչպես նաև տնտեսական գործունեության և այլ սահմանափակումներով։ Սահմանափակումների կիրառման, խստացման կամ թուլացման վերաբերյալ որոշումները կախված են տվյալ պահից առողջապահական համակարգի պատրաստվածության աստիճանից և վարակի տարածման դինամիկայից։ Սահմանափակումներն անպայման զուգակցվում են այլ կանխարգելիչ միջոցառումների և գործիքների հետ, քանի դեռ տարածման ինտենսիվությունը հարթ չէ կամ չի դիտարկվում վարակի մարման դինամիկա։ Նախագծվում է գործողությունների դինամիկ ու ճկուն ադապտացիոն պլան, որը կարող է փոփոխվել շաբաթական վիճակից կախված։ Կարևորելով նաև սոցիալ-տնտեսական վիճակը, տեղաշարժման և տնտեսական գործունեության սահմանափակումները կիրառվում են խստության տարբեր աստիճաններով, ընդ որում հնարավորություն տալով որոշակի սահմանված կանոնների պահպանման դեպքում գործունեությունն իրականացնել։ Սոցիալական խնդիրների հասցեագրման ուղղությամբ նախատեսվում են թիրախային միջոցառումներ։ Մենք այս փուլում հիմնականում բաժանել ենք գործողությունները հիմնական 4 փուլերի, այս փուլում մենք երրորդ փուլում ենք, որը ենթադրում է ավելի ինտենսիվ տեղորոշման գործիքակազմի օգտագործում, խիստ սահմանափակումներ և թեստավորման ծավալների աճ։ Բայց մինչ այդ շատ կարճ անդրադառնամ առաջին 2 փուլերին։ Առաջին փուլում հիմնական իրադարձությունները, որոնք որ տեղի են ունեցել։ Մարտի 23-ին Հայաստանը փակում է Իրանի հետ սահմանը։ Փետրվարի 23-ին Հայաստանը փակում է Իրանի հետ սահմանը։ Մարտի 1-ին Հայաստանում հաստատվում է կորոնավիրուսի առաջին դեպքը։ Մարտի 13-ին փակվում են ուսումնական և մշակութային հաստատությունները։ Մարտի 14-ին կողմերի համաձայնությամբ 10 օրով փակվում է հայ-վրացական սահմանը, որը մինչ այժմ փակ է։ Մարտի 16-ին Հայաստանը հայտարարում է արտակարգ դրություն մինչև ապրիլի 14-ը, ձևավորվում է պարետատունը և մարտի 21-ին գործարկվում է թեժգիծը։ Իրականացված գործողություններն են լինում հաստատված դեպքերի շփումների շրջանակի ճշգրտում, վարակվածների մեկուսացում, արտերկրից որոշ ժամանողների համար սահմանափակումներ։ Հիմնական եզրակացությունները առաջին փուլի։ Մեյամ սահմանափակումների կիրառման փուլում վարակի բերովից վերածվել էր կլաստերային և տեղի ունեցել վարակի տեղային փոխանցում, վարակը տարածվել է Երևանում, արձանագրվել են դեպքեր թվով 7 մարզերում։ Արտակարգ դրության իրավական ռեժիմի պայմաններում անհրաժեշտ է համարվում կիրառվել սահմանափակումներ և սահմանափակումներն անհրաժեշտ է համարվում համալրել արդյունավետ վերահսկողությամբ։ Երկրորդ փուլում մարտի 23-ին Հայաստանի ողջ տարածքում հայտարարվում են որոշ տնտեսական սահմանափակումներ։ Նույն օրը օրենսդրորեն ամրագրվում են արտակարգ դրության ռեժիմի ժամանակ խախտումների համար տույժերը և տուգանքները։ Մարտի 24-ին պետական համակարգն անցնում է արտակարգ կառավարման և սկսում է գործել օպտիմալ բեռնվածությամբ։ Մարտի 25-ին հայտարարվում է ինքնամեկուսացման և ազատ տեղաշարժի իրավունքի սահմանափակումները։ Մարտի 26-ին արձանագրվում է կորոնավիրուսից մահվան առաջին դեպքը։ Ազատ տեղաշարժի իրավունքները, ուրեմն պարտադիր ինքնամեկուսացում, բացի կենսական կարիքների բավարարման համար սահմանափակ վայրեր այցելությունից, մեքենաներում 2-ից ավել անձանց երթևեկության սահմանափակում, միջմարզային և ներմարզային կանոնավոր ուղևորափոխադրումների արգելք, լարված համաճարակային իրավիճակ ունեցող երկրների քաղաքացիների մուտքի արգելք, խանութներում տարեցների համար սպասարկման ժամեր, սանիտարահամաճարակային կանոններ, հանրային տրանսպորտի ախտահանում, խախտումների համար տույժերի և տուգանքների կիրառում, սահմանված տնտեսական գործունեությունների մասով թույլատրվում է առցանց, հեռավար եղանակով և առաքումների միջոցով կազմակերպումը։
այս փուլում մենք ունեցել ենք տնտեսական գործունեության բաց տեսակները գյուղատնտեսության ոլորտում, հանքարդյունաբերության, սննդամթերքի և խմիչքների արտադրության, առևտրի, միայն սննդամթերքի դեղորայքի և գյուղամթերքի մասով, առողջապահության, պետական կառավարման օպտիմալ բեռնվածությամբ, ֆինանսական հատվածի կրկին օպտիմալ բեռնվածությամբ թույլատրված տնտեսական գործունեություն, իսկ փակեն եղել մշակող արդյունաբերության մեծ մասը, անշարժ գույքի հետ կապված գործունեությունը, մասնագիտական գիտական տեխնիկական գործունեությունը, վարչական օժանդակ գործունեությունը մեծամասամբ, կրթությունը, կացությունը եւ հանրային սնունդը, մշակույթի զվարճությունները, հանգիստը, սպասարկումը, տեղեկատվական տեխնոլոգիաների որոշ գրասենյակներ, եթե դրանք չեն աշխատում առցանց։ Խիստ սահմանափակումների արդյունքում մենք ունեցել ենք մի պատկեր, որը մեզ ապացուցել է, որ սահմանափակումները էֆեկտիվ են, և արտակարգ դրություն մտցնելուց հետո մարդկանց շարժ նորվապիկ ժամերին, ժամը 17-ից 20-ը, ընկել է մոտ 25%-ով, իսկ սահմանափակումները կիրառելու արդյունքում մարդկանց շարժ նորվապիկ ժամերին ընկել է մոտ 40%-ով։ Եվ մեր հիմնական եզրակացություններն են եղել, որ վարակի տարածման ինտենսիվության գործակիցը մարտի 23-ի շրջանում կազմել է 1-ից 2-ի 1-ու 3, մարտի 23-ից կիրառված սահմանափակումներից հետո մարտի 31-ին կազմել է 0-ից 0-ի 9։ Սահմանափակումների արդյունքում նվազել է բնակչության տեղաշարժը։ Սահմանափակումների պահպանման հարցում բնակչության կողմից նկատելի են եղել բազմաթիվ խախտումներ, վերահսկողական կարողությունները ավելացվել են և շարունակաբար ավելացվելու են։ Հաշվի առնելով, որ սահմանափակումների իրական արդյունքները վարակի տարածման տեսանկյունից հնարավոր է լինում գնահատել առնվազն 1 շաբաթ տարբերությամբ, անհրաժեշտ է դրանց հետագա պահպանումը։ Փուլ 3-ը, որը առաջարկվում է երկարաձգել մինչև ապրիլի վերջ, հիմնական իրադարձություններն են եղել մարտի 31-ին Հայաստանի ողջ տարածքում սահմանափակումները խստացվել են և երկարաձգվել են մինչև ապրիլի 12-ը։ Մարտի 31-ին Ազգային ժողովի կողմից օրենսդրական փաթեթի ընդունմամբ ստեղծում են տեղորոշման կիրառման իրավական հիմքերը, որի մասին մի փոքր մանրամասն անպայման առնդարձ կունենանք։ Ապրիլի 7-ին կառավարության որոշմամբ ձևավորվում են իրավական լիարժեք հիմքեր պետության կարիքների համար, արտակարգ դրության ժամանակ մասնավոր իրավունքի որոշ սահմանափակումների համար։ Ապրիլի 11-ին պարետատան նիստում որոշում է կայացում արտակարգ դրության ռեժիմի և սահմանափակումների երկարացման մասին։ Ապրիլի 13-ին, այսօր, ԱԺԱ արտակարգ նիստում մենք քննարկում ենք արտակարգ դրության իրավական ռեժիմի երկարաձգման հարցը։ Հակազման գործողությունների հիմնական ուղղություններն են։ Առաջնահերթություն է հայտարարվում վարակի տարածման ինտենսիվությունը կառավարելի պահելը։ Կառավարելի նշանակում է գործակիցը պետք է լինի 1-ից նվազ։ Կիրառվող սահմանափակումները կարող են խստացվել կամ թուլացվել, կախված յուրաքանչյուր շաբաթվա դինամիկայից։ Սահմանափակումների արդյունավետությունն ապահովելու նպատակով կարևորվում է դրանց պահպանման նկատմամբ ուժեղացված վերահսկողության կիրառումը։ Սահմանափակումներին զուգահեռ ներդրվում է վարակակիրների և ինքնամեկուսացվածների տեղորոշման գործիք։ Ընդլայնվում են առողջապահական համակարգի հնարավորությունները, այդ թվում մեկուսացման վայրերը, լրացուցիչ մահճակալային կարողությունները, թեստավորման քանակը, անհատական պաշտպանիչ միջոցները։ Եվ մի քանի տվյալ հաղորդեմ, մեր այս պահին ունեցած կարողություններով մենք կարողանալու ենք սպասարկել մոտավորապես 1700 մահճակալային հիվանդ կորոնավիրուսով, որը մեր մեղմ հաշվարկներով թույլ է տալիս մեզ ակտիվ ունենալ միաժամանակ 4500 վարակակիր։ Եվ իհարկե ամենակարևոր հատվածներից մեկը, հաղորդակցության այլ միջոցներով և թեժ գծի միջոցով ստացվող հարցումների, բողոքների և նամակների հիման վրա խնդիրներին արձագանքումն ու արձանագրումը։ Տեղորոշման համակարգերը չունենք, սլայդերը։ Մի փոքր ուզում եմ խոսել տեղորոշման գործիքակազմի մասին։ Արդեն իսկ գործարկվել է տեղորոշման այն գործիքը, որի մասին բազմաթիվ քննարկումներ ենք ունեցել, որի միջոցով համակարգը ավտոմատ կերպով տեղորոշում է անձանց շրջանակը, ովքեր որ ունեցել են կոնտակտ վարակակիրների հետ, և այս պայդրությամբ 315 արձանագրված հիվանդի
գործիքը մեզ տվել է 3029 պոտենցիալ ինքնամեկուսացվող անձանց շրջանակ, այդ բոլոր անձանց հետ կապ է հաստատվել, եւ այս 3029 անձինք չեն գտնվել համաճարակների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի ցուցակներում, որը նշանակում է, սա 3000 հավելյալ անձ է, ով պոտենցիալ կարող է լինել 14 օրվա, կարող է դառնալ 14 օրվա ընթացքում վարակակիր։ Արդեն իսկ գործարկվել են մեծ թափով հավելվածի միջոցով ստացված տեղեկատվության վերլուծությունները։ Այս պայդրությամբ ունենք մոտավորապես 60,000 ներբեռնում հավելվածի, մոտավորապես 4,900 թեստի արդյունքներ գտնվել են կարմիր գոտում, այս փուլում կապ է հաստատվել 1,600-ից ավել անձանց հետ, ավելի խորը վերլուծության արդյունքում 21 հոգի թիրախավորվել է եւ 21 հոգու ուղարկել ենք թեստավորման, 4 անձի մոտ հաստատվել է կորոնավիրուս։ Գործարկվել են նաեւ SMS ինքնամեկուսացման ռեժիմի խախտման SMS գործիքը, ինչպես նաեւ ամբողջ համակարգը միացված է առողջապահական համակարգի տվյալների բազային եւ ոստիկանության բազային, մեկ ընդհանուր տրամաբանությամբ աշխատող համակարգ է, եթե հարցեր կլինեն, ես կփորձեմ փոքր ավելի մանրամասն ներկայացնել։ Տեղաշարժի սահմանափակումները մարտի 31-ից, որոնք որ գործում են, ավելի խստացված սահմանափակումները պետք է շարունակվեն մինչև արտակարգ դրության առաջին ժամկետի ավարտը և պահպանվեն ապրիլ ամսվա ընթացքում, սա է լինելու մեր մարտավարությունը։ Հարային տրանսպորտը և միջմարզային տրանսպորտը շարունակելու են մնալ արգելված, անձանց ազատ տեղաշարժի իրավունքը մնալու է սահմանափակված, օտարերկրյա քաղաքացիների մուտքը շարունակելու է մնալ արգելված։ Միջմարզային և իհարկե կրկին նույնիսկ այն պարագայում, երբ որ տրանսպորտը գործում է, որոշակի կանոններ են ներմուծվելու այդ տրանսպորտի օգտագործման հետ կապված, մի մասը արդեն իսկ գործարկվել է, մի մասը դեռևս մոտակա ժամանակներս կընդունենք։ Տնտեսական գործունեության ժամանակավոր սահմանափակումների վերաբերյալ կարող եմ ասել հետևյալը. Հիմնականում պահպանվելու են մարտի 13-ից ներմուծված և մարտի 31-ից առավել խստացված կարգով կիրառվող տնտեսական գործունեության միշակ տեսակների ժամանակավոր սահմանափակումները, տնտեսության որոշ հատվածներ կամ տեսակներ բացվելու են ելնելով վարակի տարածման դինամիկայից և առողջապահական համակարգի պատրաստվածության աստիճանից, տնտեսական գործունեության թույլատրված տեսակների նկատմամբ գործում են սանիտարահամաճարակային և անվտանգության կանոններ կամ ուղեցույցեր, և մի շարք արգելված գործունեության տեսակներ թույլատրված են հեռավար առցանց եղանակով և գործում են առաքումներն ու փոխադրումները։ Մի փոքր ավելի տեսանելի է սահմանափակումների, ավելի պատկերավոր է այս գրաֆիկով, այստեղ դուք կարող եք տեսնել, թե ինչ է տեղի ունեցել ապրիլի 1-ից 12-ը, ապրիլի 13-ից 19-ը և ապրիլի 13-ից 19-ը արդեն իսկ նոր որոշմամբ թույլատրվել է ծխախոտային արտադրատեսակների արտադրությունը, որտեղ գործում են 13 սուբյեկտ և մոտավորապես 4,000 աշխատակից, ցեմենտի, կրի, գիպսի և գաջի արտադրությունը, բետոնից, ցեմենտից և գիպսից շինվածքների արտադրությունը, մետաղե կոնստրուկցիաների և դրանց մասերի արտադրությունը, շինարարության մեջ թույլատրվելու է շենքերի շինարարությունը, քաղաքացիական շինարարությունը, ճարտարագիտական գործունեությունը և դրա հետ կապված տեխնիկական խորհրդատվությունը։ Հետագայում նաև, եթե տարածման տեմպերը պահպանվեն և կարողանանք ինտենսիվությունը վարակի տարածման պահպանել ցածր մակարդակներում, դիտարկվում է ապրիլի 20-ից 30-ը մի քանի այլ ոլորտներում ավելի մեղմ սահմանափակումների ռեժիմ։ Եվ իհարկե ելքի սցենարը, որը որ արդեն մայիսից ենթադրվում է, որ կախված զարգացման տրամաբանությունից մենք կունենանք մի քանի ընդհանուր
տարբերակ, եթե պահպանվի վարակի տարածման ոչ բարենպաստ դինամիկան, մենք ստիպված ենք լինելու վերադառնալ փուլ 3-ի սցենարին, շարունակվելու են թեստավորման ծավալների ընդլայնումը, շարունակվելու է բնակչության ինքնամեկուսացումը եւ սոցիալական լիարժեք ապահովումը։ Եթե մեզ հաջողվի մեկից նվազեցնել, նվազել, շարունակել նվազել վարակի տարածման դինամիկան, վերանայվեն սահմանափակումները եւ կանոնների թեթեվացման ուղղությամբ մենք կրկին շարունակենք շարժվել եւ կշարունակենք կրկին ընդլայնել թեստավորման քանակը, ինչպես նաեւ բարելավել տեղորոշման գործիքները, իսկ եթե վարակի տարածման դինամիկան բարենպաստ սցենարով ընթանա, կարծում եմ նույնիսկ հնարկելի է սահմանափակումների հանումները, առհասարակ կհանվեն սահմանափակումները եւ կշարունակվի շփումների շրջանակի բացահայտումը եւ թեստավորումը։ Ընդհանուր առմամբ այսքանը, հարգելի գործընկերներ, ես մի քանի կարևոր նաեւ հենց որոշման տեսանկյունից փոփոխությունների եմ ուզում առադառնալ։ Առաջին փոփոխությունը, որ տեղի ունեցել արտակարգ դրության կառավարության որոշման մեջ, դա կապված է զանգվածային լրատվամիջոցների վերաբերյալ սահմանափակող դրույթներին, դրանք ընդհանրապես վերացված են, քանի որ մենք համարում ենք, որ այս փուլում ընդհանուր առմամբ զանգվածային լրատվամիջոցներում նկատելի չէ մեծ ծավալի ապատրեկատվության տարածում այն իմաստով, որը որ կարող է վտանգավոր լինել հանրային ընկալումների տեսանկյունից, բայց ինչպես նշվեց նաև կառավարության նիստի ժամանակ, մենք ընդհանուր մոնիտորինգի կենթարկենք եւ եթե կարիքը լինի, կվերադարձնենք այդ դրույթները։ Ընդհանուր նաև արտակարգ դրության ռեժիմում երկարաձգվելու են կալանքների կիրառման, կալանքչի կիրառվելու ավտոճանապարհային երթևեկության կանոնների խախտման համար, որը չի նշանակում, որ ընդհանուր այդ խախտումները չեն արձանագրվելու եւ արտակարգ դրության ռեժիմի ավարտից հետո այդ կալանքները չեն գործելու, եւ ես մի դրույթ կար, որը որ անկեղծ ասած չեմ հիշում այս փուլում։